Ձեզ հարցրել էի, թե մահվան մեջ ինչն է ձեզ ամենից շատ վախեցնում ու բոլորիդ ասածների վրայով կփորձեմ այսօր անցնել։ Նախ նշեմ, որ մահվան վախ ունենալը շատ բնական է, շատ մարդկային է։ Դա մարմնական է, այսինքն բնազդային մակարդակում մենք ունենք մահվան վախ։ Բայց մեր պատկերացումներն են ավելի շատ խորացնում այս վախը։ Նախ շատերդ գրել եք, որ վախենում եք անորոշությունից։ Իրականում հա, անորոշությունը ամենամեծ վախն է, որովհետև մենք չգիտենք ինչ է մահը, ինչ է լինելու դրանից հետո։ Բազում կրոններ տարբեր բաներ են ասում, փիլիսոփայություններ, ու կարող ենք բոլորի վրայով անցնել։ Մի տեսակետ կա, որ ոչինչ չի լինում, այսինքն մահացար ու վերջ, այսինքն անջատման նման է քնել։ Երկրորդ տեսակետն ասում է դրախտ եւ դժոխք, շատերդ նշում եք, որ վախենում եք դժոխքից։ Բայց եթե դուք հավատում եք Աստծուն, հավատում եք Քրիստոսին, ընդունել եք իրեն, ինքը ասեց, որ ազատելու է ձեզ դժոխքից, ու կապ չունի, թե մարդը ինչքան սխալական է, բոլոր մարդիկ են սխալական։ Բայց Քրիստոսի սերը այնքան էր, որ ինքը կարող է ազատել ձեզ։ Կոնկրետ այդ վախի հետ կապված նայեք։ Երրորդը։ Մի մասը էլ նշել եք, որ վախենում եք անիմաստ ապրած կյանքից։ Ձեզ մի հարց, եթե ձեզ ընդամենը 1 տարի մնար ապրելու, ոնց կապրեիք ձեր կյանքը։ Գրեք ձեզ համար։ Ու դուք այստեղ կհասկանաք ինչն է ձեզ համար իրոք արժեքավոր։ Ինչի վրա եք ուզում ծախսել ձեր կյանքի ժամանակը, որովհետև ժամանակը միակ բանն է, որ մենք ունենք։ Նշեք ձեզ համար։ Եվ փորձեք ուղղակի դրան նվիրել ձեր կյանքը, որովհետև այդ է կարևոր այս կյանքում։ Մնացած ամեն ինչը երկրորդական է։ Մի մասը նշել եք ծերությունից վախ, որովհետև ծերությունը ասոցացվում է հիվանդության հետ, ցավի հետ, մենակության հետ ինչ որտեղ, բայց նաև իմաստնության հետ է ասոցացվում ծերությունը։ Դուք արդեն հասուն եք, դուք կարող եք ձեր փորձը թողնել հաջորդ ծերունդին, դուք կարող եք ավելի իմաստալից ձևով ապրել ձեր մնացած ժամանակը։ Ծերություն ոչ միշտ է նշանակում վատ, հիվանդ, նաև երբեմն իմաստուն է նշանակում։ Մի մասը նշել եք, որ վախենում եք գոյություն չունենալուց։ Բայց եթե մենք մեր ծնվելուց առաջ չկայինք, մեր մեռնելուց հետո չկանք, ի՞նչն է այստեղ վախենալու։ Սենեկան այս մասին խոսում էր։ Իհարկե հոգևոր տեսանկյունից այլ կերպ է, բայց Սենեկան ասում էր. շատերը վախենում են, որ չեն լինելու 5000 տարի հետո։ Բայց չէ՞ որ մենք չենք եղել 5000 տարի առաջ, ու կյանքը առանց մեզ էլ հանգիստ շարունակվել է։ Նույն բանն է, չես եղել ու չես լինի։ Էլ ինչ կա այստեղ վախենալու։ Եվ հետո ամենակարևոր միտքը։ Էպիկուրն ասում էր, երբ ես կամ մահը չկա, երբ այն գալիս է, ես չկամ։ Այսինքն մարդը ինքը չի իմանում, որ մահացել է, մեր գիտակցությունը դա չի գիտակցում։ Մեր նեյրոնները անջատվում են այդ ժամանակ։ Մահը հավասարազոր է քնին։ Քնի եւ մահվան աստվածները երկվորյակ եղբայրներ են հունական դիցաբանության մեջ։ Ավելի շատ մարդկանց վախեցնում է մահվան մասին պատկերացումներ, մահվան մասին ասոցիացիաները։ Հատկապես ինչը։ Մահը ասոցացվում է սեփակաց, դուդուկի ձայն, մորգ, գերեզման, տխրություն, լացուկոց։ Իսկ եթե տեղ լինի, որտեղ մահը ուրախությամբ դիմավորեն ու դա լինի ոչ թե որպես վերջ, հողին հանձնեցիր, այլ որպես վերադարձ դեպի տուն։ Այս դեպքում ոնց կվերաբերվենք մահվանը։ Հողը իր հողդարար մարմնին է վերաբերվում, իսկ ոգեղենությունը հոգևոր սկիզբը օվկիանոսի մեջ է գնում, այդ կաթիլը ընկնում։ Բայց սա ընդհանրապես տեսակետներ են։ Այս բոլոր մտքերի մասին ինչ կարծիք ունեք, կարող եք ձեր կարծիքները գրել մեկնաբանության մեջ, կարող եք բաժանորդագրվել իմեջին, որովհետև կարող է չհանդիպենք,